Համարձ կենտրոնի անցնող շաբաթվա իրադարձություններն ամփոփել է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Նախ պաշտոնական լրահոսից հուլիսի 31-ին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը որոշում է ստորագրել քաղաքի վարչական տարածքում գիշերային ժամերին լռությունը խախտելու մասին, օրենքով սահմանված կարգով արգելվող գործողությունների մասին առավել մանրամասն տեսանյութում։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 35-րդ հոդվածի առաջին մասի 14-րդ կետով որոշվում է արգելել համայնքի վարչական տարածքում գիշերային ժամանակ ժամը 23:00-ից մինչև 7 նկատ ժամանակահատվածում լռությունը խախտել, այն է բարձրաձայն երգել կամ երաժշտական գործիքներ նվագել, ձայնային ազդանշաններ տալ, բարձր միացված հեռուստացույցից, ռադիոընդունիչից, մագնիտոֆոնից կամ այլ սարքերից օգտվել բնակելի շենքերի բնակարաններում կամ մուտքերում, բնակելի տարածություններում կամ բակերում, կամ փողոցներում կամ այլ հասարակական վայրերում դրանցից դուրս աղմուկով ուղեկցվող աշխատանքներ կատարել, գիշերային ժամանակ հրագործական արտադրատեսակներ օգտագործել, այդ թվում հրավառություններ կազմակերպել, այլ գործողություններ, որոնք կարող են խախտել գիշերային անդորը։ Որոշման առաջին և երկրորդ կետերում նշված գործողությունները կատարել է վարչական իրապախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ հոդվածի պահանջների համաձայն առաջացնում են վարչական պատասխանատվություն նախազգուշացմամբ կամ տուգանքի նշանակմամբ։ Որոշման կատարման վերահսկողությունը վերապահված է համայնքապետարանի աշխատակազմի եկամուտների հավաքագրման առևտրի և տրանսպորտի համակարգող բաժնի պետի պաշտոնակատար Վահագն Դավիթավյանին։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում ընդունմանը հաջորդող օրվանից։ Որտեղ գործում է օրենք, սահմանվում է նաև դրա խախտման դեպքում պատիժ կամ տուգանք։ Իսկ ինչ է նախատեսվում աղբահանության վարձավճարը ուշմարող կամ անպատասխանատու սպառողներին, իմացեք տեսանյութից։ Ամեն ինչ օրենքի շրջանակներում է և նախկինում չի կիրառվել, բայց օրենքը քանի որ փոփոխվել է անցած տարվանից 16 թվականից սկսվել է արդեն կիրառության մեջ մտնել։ Վանաձորի քաղաքապետարանի եկամուտների հավաքագրման առևտրի և տրանսպորտի համակարգող բաժնի պետի պաշտոնակատար Վահագն Դավիթավյանի խոսքով աղբահանության վարձավճարի փոփոխությունն ավականու կողմից հաստատվել է դեռ 2015 թվականի դեկտեմբեր ամսից, օրենքի ուժերի մասով հերթական փոփոխությունը կատարվել է 2016-ի հոկտեմբերից, տարածվելով նաև սեպտեմբերի պարտքերի վրա, համաձայն որի տուգանքի կիրառումը սկսվում է հաջորդ ամսվա 15-ից, մինչ այդ օրը պարտքը չմարելու դեպքում ծրագիրը յուրաքանչյուր օրվա համար կազմում է տոկոսային չափաբաժին։ Նշված ժամանակահատվածից ուշացնելու պարագայում յուրաքանչյուր ժամկետ անձորվա համար 0.15 ուրեմն տոկոս տուժ պետք է կիրառվի, բայց ոչ ավել, քան 180 օրվա հաշվարկով։ Արդեն կիրառության մեջ դրված փորձն իր արդյունավետությունը հասցրել է, ցույց տալ, ասում է Վահագն Դավիթավյանը, մարդիկ այսպես ավելի պարտաճանաչ կդառնան, ոչ ոք չի ցանկանա ավել գումար վճարել, եկամուտների հավաքագրումն էլ պատշաճ կերպով կկատարվի։ Տուժի կիրառման պարագայում շատ մարդիկ են սկսել հետաքրքրվել, հա, տվյալ թե ինչպես է կիրառվում, երբանից է կիրառվել, և մարդիկ սկսել են, եթե ձեր նշած տարբերակով տարեվերջին վճարել ու փոխարեն, սկսել են արդեն յուրաքանչյուր ամսվա վերջ վճարել, հա, կամ հաջորդող ամսվա մինչև ամսի 15-ը, կամ նախապես մի քանի ամսվա վճարել նախապես։ Եվս մեկ նրբություն, տույժը չի կիրառվում նախորդ տարիների պարտքերի վրա, սակայն դրանց դիմաց մասնակի վճարումներ կատարելը եւս տուգանքներից չի ազատում, մինչ մարվում է բուն կամ հին պարտքը, տոկոսները կուտակվում են նոր գումարի վրա։ Այն օրվանից, երբ որ սկսվել է արդեն տույժը կիրառվել, պարբերաբար բոլորին տեղեկացրել են, որովհետև իրենց աշխատանքի բնույթն է դա, և այստեղ, երբ որ ինչ-որ մի ամիս աշխատակիցը գնում է և պետք է գումար գանձի համապատասխանաբար ժամանակահատվածի համար, մարդկանց մոտ ի սկզբանե հարց է առաջանում, թե գումարը ինչի չի X գումար, այլ X + Y է։ Այնպես որ նաև մեր աշխատակիցների միջոցով են կատարվել, հիմա կան մարդիկ, միգուցե տեղյակ չեն, չեմ կարող ասել, ամեն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության օրենքներն են փոփոխվում, իրազեկումը պատշաճ կերպով կատարվում է ընդունող մարմնի կողմից և հրատարակող։ Օրենքի չիմացությունը դեռևս չի ազատում պարտավորություններից։ Մենք հետևողականորեն աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի չվճարող մարդկանց հորդորենք ծանուցելու միջոցով, զգուշացնելու միջոցով, որպեսզի բերեն իրենց պարտավորվածությունները կատարեն, և այն դեպքերում, երբ որ արդեն հնարավոր չէ շփման միջոցով և քաղաքակիրթ այլ տարբերակների միջոցով գանձում իրականացնել, արդեն համապատասխանաբար զբաղվում է քաղաքապետարանի իրավաբանական բաժինը, և ըստ օրենքի, հա, սկսվում է ապարքների, հա,
կանցման պրոցեսը։ Վերադառնալով իրազեկման խնդրին, քաղաքապետարանից նշում են, որ թե վարձավճարը կանձող անձանց, թե կայքի միջոցով իրազեկում կատարվել է։ Քաղաքացիների շրջանում, սակայն, անորոշություն է։ Լսել են, որ կարող են տուգանվել, բայց թե երբ կամ որքան, հստակ չգիտի ոչ ոք։ Հստակ է միայն այն, որ մեծամասամբ կողմ են կարգ ու կանոնի կիրառմանը, օրենքի առջև հավասար պետք է լինեն բոլորը։ Ես ինձ չեմ տվել, մեր տանը հենց օրենք չկա։ Թոշակառու ենք, սկզբի փողել հենց ստանում ենք, վարձավճարները բոլորը մուծում ենք, որ մնացողն ավապ, մնացողը ոնց կարում ենք, ինձ ենք ապրում։ Հա, մի գրել են, դու որ կիրառում են, ճիշտ են արել, պտի շատ խիստ տասնեն։ Ինձ թվա եղել է, որ ձեր հանդեպ տուգան կիրառվի։ Ոչ։ Իսկ տեղյակ եք, որ նման բան կա։ Ոչ, տեղյակ չեմ։ Տեղյակ եմ ես, հունվարին ամբողջ տարին փակում եմ։ Գիտեմ, որ ասում են, որ պտի տուգանվեն, բայց թե տուգանվում են, թե չէ, չգիտեմ։ Իրականացնում են, թե չէ, չգիտեմ։ Քանի փողերս չեմ ծախսել, Լազիր ջան, մուծեմ, որ նոր մնացածը տան են ծախսեն։ Սա նոր է երևի այս որոշումը։ Մենք տեղյակ չենք այդ, որ տուգանքներ կա։ Ես ամենամիս վճարում եմ, ուշացում չի լինում այն դեպքում, դրա համար տեղյակ չեմ երևի թե։ Բայց չէին էլ իրազեկել։ Չէ։ Իմաց եմ լսել, թաղում եի խոսում։ Մենք ամեն ամիս մի բան էլ ավել ենք մուծում։ Երբևէ կիրառվել է ձեր նկատմամբ։ Ոչ, որովհետև ես մի տարվա ամբողջ տարբանը միանգամից մուծում եմ։ Իսկ որակից կոհեք ախտանության։ Հիմա ոչինչ, էլիտ քան չէ, բայց ոչինչ, հիմա ոչինչ։ Նախկինում լավ չէր։ Նախկինում հեչ լավ չէր։ Մենք քաղաքացիներս բողոքում ենք, որ թաղամասերը աղբի, ավտոներ չեն գալու։ Մենք օրինակ շատ հեռու ենք մեր տեղը, որ մենք տանենք աղթափենք։ Աղայանը, Աղայանի վրա, տանը մենք հասցնում կինոյի մոտ։ Այսուհանդերձ հորդոր և կոչ բոլոր բնակիչներին, տույժերից ու տուգանքներից խուսափելու համար ժամանակին կատարել կոմունալ վճարումները։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Կրկին հուզող թեմաներից մոսկովյան 52 շենքի բնակիչները շենքին կից նրբանցքի անբարեկարգ վիճակի մասին են բարձրաձայնում։ Նշում, որ վիճակը դեռ վաղուց է այսպիսին, իրենց ուժերով խնդրին վերջնական լուծում տալ չի հաջողվել, ուստի դիմում են իշխանությունների աջակցությանը։ Վանաձոր քաղաքի մոսկովյան 52 շենքին կից նրբանցքն է հարագից շենքերն ու շուկայի մի մասը միմյանց կապող հանգույցներից մեկը։ Ութաև փողոցը հարթ չէ, երթևեկն այստեղ չի դադարում մինչև ուշգիշեր։ Բնակիչները, սակայն, դժգոհում են ոչ այնքան աղմուկից, որքան փոշուց ու քանդված ճանապարհի անհարմարություններից։ Մեր երեխաները դուրս են գալի, որ մեկը ծունգը ճղված, ոտքը ճղված, գլուխը ճղված ներս մտնում։ Պլյուս դրա, այս շուկայի ամբողջ տաքսիները գնում են այս փողոցով, թե այս փողոցը միշտ ասֆալտա պատած լինի, գոնե մեր տները փոշի չի լինի, խայտառակություն է։ Պատուհանները փակում ենք այս ամառվա տոթին, շոգին, տապին, որպեսզի մեր տունը փոշի չլցվի, չի ցապ, այս ասֆալտա պատած չի դրանցավ։ Մեքենաները լրիվ ջարդվում են այստեղ, քանդվում են։ Յուրաքանչյուր հարթ, քաղաքի յուրաքանչյուր հարթ առաջնահերթ է, եւ սայլ առաջնահերթ, որ մարդ անգնելու մեռնի, որ նոր լինի առաջնահերթ։ 9 հարկ ունեցող այս շենքի տարածքը գոհավոր է, հատկապես անձրևային եղանակին ու ձմռանամիսներին վիճակը ահավոր է դառնում, ասում են բնակիչները։ Տոն լինի թե սքո արարողություն, շենքի բակում կանգնել հնարավոր չի լինում։ Մեկ ցեխաջուր է, մեկ սահադաշտ, շենքի նկուղն էլ միշտ թաց է։ Այնտեղի ջրերը գալիս են, ստեղ ստեղ գոլակ։ Արի, արի։ Մտնում է պատվալները, ջուրը քանի է, բանը, եթե միան սելմյան բերելա, մաքրել տվել, կանը բանը, պատվալի ջուրը քաշելա։ Այստեղ երեխը դուս են գալի, կին դուս է գալի, գնում են գոլմաշտնում։ Հենց բան կլի, այնտեղ բակն ասֆալտ ածա, այն շենքերի ջրերը սա գալի, սա գնում, ստի գոլ կանգնում, նոր գնում ներշեր։ Երեխեն թաթին բռնացա, ուզմաշճան եմ բթանալ։ Չեն կարողանում անգան մարդիկ, բախվում ես ծմերը հատկապես։ Ծմերը ստեղ չեն։ Ստեղ միահավորությունը։ Մի հատ երեխե չի խաղանում։ Անկան կոտրվեց, ո՞վ է ապրել, ո՞վ հիվանդանոցներն են կոտրվածքը։ Երեխե կա, ի՞նչն են բազերտից բերանում են գիտնեք, այս է պարզ երևում։ Քանի դեռ եղանակային պայմանները թույլ են տալիս, բնակիչները փորձում են խնդրին լուծում գտնել։ Մոսկովյանի բնակիչները վերջին անգամ քաղաքապետարան գրավոր դիմել են 2014-ին։ Դիմումին ի պատասխան գրել են, որ նրբանցքի անմխիթար վիճակը իրենց կողմից ուսումնասիրվել է, իսկ բարեկարգման հարցը մտցվել 2015 թվականի փողոցների վերանորոգման ցանկի մեջ։ Գումարի սղության պատճառով մինչ օրս այդպես էլ նորոգում չի արվել։ Համատիրության ուժերով քերված ասֆալտ են լցրել, դա էլ չի օգնել։
Որոշել են հերթական անգամ բարձրաձայնել իրենց խնդրի մասին։ Բելարուս եկավ, Կովշով դզեց գնաց։ Ձանայք ցան, սա ինչա։ Եղած էլ է քաղաքը։ Սա ինչա։ Ժողովուրդը 20 հոգի դիմում ա գրել, դիմում ներկայացել են քաղաքապետը։ Դոկումենտացիա սա իրանց մոտ է։ Հա։ Եկել են երկու հոգի ստուգել են այն հին բանի Մելիքյանի, մեկ էլ Պարավյանի տեսուչներն եկել են նայել, թե անպայման սա պետք է ռեմոնտարվի։ Ուր է ռեմոնտը։ Կյանքը զարգանում է, իսկ Վանաձորի իրենց փողոցը դեռ Ղարաքիլիսայի շեներն է հիշեցնում, ասում են բնակիչները։ Քայքայված ու քարքարոտ փողոցի նորոգման համար գումարի տեղն էլ գիտեն, խնդրի լուծման եղանակն էլ, միայն թե իրենց լսող չկա։ Այսքան մեքենաների հարկային է, թող քաղաքն ասֆալտապատեն, միակ բառս։ Այսքան գումարը գնում է հարկային, մեքենաների հարկային, տարին ես 50-100 հազար դրամ վճարում եմ, ուր է գնում այդ գումարը, կարող եք ինձ ասել։ Ասֆալտապատման համար պետք է թող անեն։ Դուք պատկերացեք, քանի մեքենա քաղաքում շրջում եւ այդքան հարկային ամուսում, որ այդ հարկայինի գումարը միայն ասֆալտապատեն, քաղաքի կրիչներն էլ կասֆալտապատվի եւ կբավականացնի այդ գումարը։ Մեր խնդրանքը մենք չենք բողոք, բողոք մենք նրա համար, որ մեր շենքի այս տարածքը ասֆալտապատվի։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ 3 տարի առաջ այս օրերին էր, երբ Մարտակերտի շրջանի պաշտպանության գործողությունների ընթացքում հերոսաբար ընկավ Վանաձորցի զինծառայող Զորիկ Գևորքյանը, զինակիցների շրջանում հայտնի որպես միայնակ գայլ։ Հերոսի անցած մարտական ուղու և հիշատակի արարողության մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Հայը պետք է պայքարի, սենքով պայքարի։ Նա այդպես էլ արեց, պայքարեց հերոսաբար մինչև վերջին շունչը։ Նա կանխեց Մարտակերտի ուղությամբ ձեռնարկված դիվերսիան և անմահացավ։ Խոսքը 2014 թվականի օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը հակառակորդի հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձը կասեցնելիս արիապար զոհված Զորիկ Գևորքյանի մասին է։ Ծառայության ընթացքում երիտասարդ հետախույզ Զորիկին տրվել էր անորսալի միայնակ գայլ ռազմանունը։ Պատճառն այն էր, որ Զորիկը հաճախ էր մարտական առաջադրանքը կատարելիս միայնակ որսի դուրս եկել, փնտրվել թշնամու կողմից և քանիցս դարանի մեջ ընկնելով անվնաս հեռացել կատարելով մարտական առաջադրանքը։ Պատերազմը լռել, պարոնակ սպաներ, կռիվը ձեր սակայն չի ավարտվի։ Քանի դեռ խաղաղ չէ հոգիները ձեր, օրենքը չգրված տանում է մարտի։ Զորիկ Գևորքյանի հերոսացման երրորդ տարելիցին հարազատները, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները, ընկերներն ու բոլոր ճանաչողները այցելեցին Վանաձորի զինվորական պանթեոն, ծաղիկներ խոնարելով հերոսի անմահ հիշատակին։ Կատարվեց նաև հոգեհանգստյան կարգ։ Նորը Զորիկ Գևորքյանի հիշատակին նվիրված միջոցառում տեղի ունեցավ Վանաձորի զինավանինքից ամենափրկիչ զորավոր մատուռում։ Զորիկը մեծացել է զինվորականի ընտանիքում մանկուցսեր ու հետաքրքրություն ցուցաբերել ռազմական գործի նկատմամբ։ Պատահական չի, որ նա էլ որոշեց հորպես ընտրել զինվորականի ուղին, հպարտությամբ նշում է քույրը Անի Գևորքյանը։ Այսօր հպարտության օր է և միջոցառումը պատահական չէ, որ հենց այսօրն է կազմակերպված, որովհետև Զորիկը կենթանի է մեզնից առավել, ինձնից, ձեզնից առավել, ինքը կա, ինքը ապրում է և սա միֆ չի, ես ապրում եմ հենց այդ գաղափարով, ինքը հաղթել է պատերազմ, այսօր հաղթանակի օր է, ադրբեջանցին չկարողացավ գրավել Մարտակերտը, չկարողացավ մեծ թվով զոհեր մեզ տալ, Զորիկը հաղթեց, մենք այսօր պիտի տոնենք։ Մենք մի խումբ որդեգուրուս մայրերով այսօր մեր սիրո և խոնարհումն է, մեր սերն ու խոնարհումն ենք բերել Վանաձորցի մեր հերոսին Զորիկ Գևորքյանին, իր սրբասուրբ մայրիկին, քրոջը և հորը, և պիտի ասել, որ սա բացառապես իհարկե ինձ համար մեծ պատիվ է գտնվելու հերոսի ընտանիքի կողքին։ Պիտի նշեմ նաև, որ իմ որդին Արմեն Հովանեսյանը և Զորիկ Գևորքյանը ծառայել են նույն զորամասում
Ես իհարկե իրեն չեմ տեսել, չեմ ճանաչել, բայց իմ որդին եւ Զորիկը միասին ծառայել են եւ ճանաչել են միմյանց եւ հերոսաբար նահատակվել են երկուսն էլ։ Ակավին հայր չդարձած Զորիկը հայրություն էր անում իր հրամանատարության տակ գտնվող զինվորներին, ասում են ծառայակիցների ծնողները եւ հավելում։ Զորիկն այսօր ոչ միայն իր ծնողների, այլ մի ամբողջ ժողովրդի որդին է, որին հիշում են, որով հպարտանում են, որի շնորհիվ ապրում են ու որին օրհնում են։ Բայց մնաց մեզ հետ անունը հաղթողի։ Այժմ մարզական անցուդարձից։ Լոռի ֆուտբոլային ակումբը հուլիսի 20-ից սկսել է նախապատրաստվել իր դեբյուտային մրցաշրջանին։ Հայաստանի առաջին խմբի առաջնությունը կմեկնարկի օգոստոսի 7-ին։ Իր առաջին հանդիպումը Լոռին կանցկացնի Երևանում՝ հյուրընկալվելով Ավան Ակադեմիային։ Հայաստանի առաջին խմբի առաջնության 2017-18 մրցաշրջանի նախապատրաստական փուլում Լոռի ֆուտբոլային ակումբը հուլիսի 30-ին ընկերական հանդիպում է անցկացրել Փյունիկ 2-ի հետ։ Հանդիպումն ավարտվել է 5-3 հաշվով։ Նորու թիմին մաղթենք հաջողություն սպասվող առաջնության ընթացքում։ Այսքանը Վանաձորյան օրերի այս թողարկման համար, շարունակեք հետևել մեր եթերային ընթացքին։ Մինչ հաջորդ շաբաթ։